Ոչ մի իրենին այս սովային բոլորը լավ ենք, մենք նույնպես լավ ենք, հուսամ ինձ լսում ենք, որովհետև մենք ավտոբուսի մեջ ենք։ Ու այսօրվա բլոգը սկսում ենք այս ոչ սովորական կադրով, Կայուշա ասելիք ունի։ Ուրեմն, գիտեք, որ այսօր գնում ենք ականես ծաղրելու։ Ի՞նչ կամաց։ Ես պետք է անձեմ իմ ականջորը բոլոր հավանեմ, պետք է ստեզվից մաքրեմ, հետո պստայետը դնեմ ինչը։ Եթե հիշում եք, նմանատիպերի փորձ ունեցանք վերջերս, գնացինք, որ ականջները ծակեինք, բայց կեսից ինքը փոշմանեց։ Տեսնենք այսօր կփոշմանի, թե ամեն դեպքում կանենք այն, ինչի համար գնում ենք։ Ինչ է փոշմանը։ Իրա հետ վերցրել է գրուպա պաձերշկի նոր սիրելի տիկնիկը։ Ոչ փոշմանի, հա՞։ Չնայած, որ փոշմանի խնդիր չկա, այդ ասենք իրանալ։ Հիմա գնում ենք Տիկոյի մոտ, իսկ այնտեղից արդեն կուղևորվենք դեպի արտերի կենտրոն։ Սիրելիներս, մեր պլանները մի քանի րոպեվա ընթացքում թեթև փոփոխության ենթարկվեցին։ Ուրեմն ի սկզբանե որոշել էինք, որ պետք է գնանք արտերի կենտրոն, ականջները ծակեինք, հետո գնանք IKEA, բայց այդ կադրերը նկարելուց հետո Տիկոն զանգեց, ասաց եկեք սկզբում գնանք IKEA, հետո նոր կգնանք այնտեղ, այնտեղ ավելի հարմար է։ Հիմա մենք արդեն հասնում ենք Տիկոյի մոտ, միասին կգնանք IKEA, տեղում արդեն կասեմ, թե ինչի համար են գնացել, իսկ դրանից հետո արդեն կգնանք առևտրի կենտրոն։ Համաձայն։ Մենք արդեն հասնում ենք խանութ։ Տիկոն Գայուշի հետ մի քիչ առաջ անցա, որ ես կարողանամ հանգիստ խոսել, որովհետև այսօր եկել ենք IKEA Գայուշին նվեր առնելու։ Իրա հետ եկել ենք իրան նվեր առնելու, բայց քանի որ խանութում միևնույն է, դուփերը այնպիսին են, որ ինքը չի էլ հասկանա, թե մենք ինչ ենք առնում, դրա համար խնդիր չկա այդ առումով, որ ինքը մեր հետ է։ Եկեք չասեմ, թե ինչ ենք առնելու, ծնունդի օրը ինքներդ կտեսնեք։ Չգիտեմ, այս վլոգը առանձին կտեղադրեմ ծնունդից առաջ, թե կմիացնեմ ծնունդի վլոգին, դա կախված է նրանից, թե ինչքան այսօր կնկարեմ։ Եթե մի 15 րոպեից ավել նկարեմ, ուրեմն առանձին կտեղադրեմ ծնունդից առաջ, եթե չկմիացնեմ այդ օրվան։ Ես արդեն մտնում ենք խանութ։ Արագ եստա գործերը վերջացնենք ու գնանք գլխավոր գործի հետևից։ Գայուշի միայն ծայլակ վերցրինք, այնքան որ չհոգնի, քանի որ խանութը շատ մեծ է ու երկար ենք քայլելու։ Չենք էլ վերցրել, ստեղ ուղղակի ինչ-որ մեկը թողել էր, մենք էլ առաջից օգտվեցինք ու մեզանով արեցինք։ Հե՜, ի՞նչ դե, թողա, գնանք։ Շատ հավեսն է IKEA-ն, ափսոս այսօր տենց շատ ժամանակ չունենք, որ հանգիստ մանգանք, առակ-առակ անցնում ենք բաժինները։ Ժողովուրդյան, ինչի համար որ եկել էինք չառանք, հետևաբար ձեռնուն այն ուղևորվում ենք դեպի առևտրի կենտրոն։ Նկարով էինք տեսել, ինչը որ որոշել էինք գնել, բայց չհավանեցինք, ավելի Տիկոն չհավանեց ավելի շատ, իմ համար նորմալ էր, խոսքով որոշեցինք չառանք։ Ես որվա ձողը կեսել հեռախոսին շահել։ Դուրս եկանք այս խանութից, մի բան ընտրեց Գայուշը, փոքրիկ ծաղիկ չարցրեցի նկարել, ուղղակի այստեղ ոսկի չկար այն տեսականու մեջ, որով ծակում են ականջները, ոսկե ջրած էր, որ հասկացա։ Գնանք մի քանի ուրիշ խանութ մտնենք, եթե ոսկի չգտնենք, դրանք նոր ոսկե ջրած արդեն որոշ տեղերում էլ կա, դրանով կծակենք։ Ինչ ականջով ընտրեցիր։ Նոցվի ծաղիկ։ Փոքրիկ ծաղիկ էր քարերով։ Երկրորդ խանութ եկանք, գնանք ստեղի տեսականին էլ նայեցինք, էլի նույն բաներն էր համարյա, բայց ստեղի ծաղիկը բավարար էր, ոսկե էլ չէր, ոնց որ մետաղ էր, ոնց հասկացա, ոսկե ջրած էլ չէր էլի, այդքան էլ երևի մտածում եմ, որ ցանկալի չի մետաղով ծակել, առաջին անգամ գոնե ոսկե ջրած լինի, որ շթարախականի էլ իշխում։ Ջան, ինչ ասացի։ Էլի ուղական է, ծակում է։
Առաջին խանութը մարցրեցին քանի տարեկանա, միանգամից ասեցի 5, այսքան յուր ենքան ենք տանը խոսում, քանի որ մոտորներ ծնունդն է 5 տարի դառնա, ավտոմատ ասեցի 5, խանութից դուրս եկեք, ասում են, չի համար ասեցի 5, ես 4 տարեկան եմ, հիմա նույնն է ստեղ, ասում են, նորից ասեցի 5, ասեցի 4-ը, բայց շուտով դառնալու է 5, բայց չեն են գալի, մյուս խանութը վերև հիմա։ Ես էլ ստեղի տեսականին է, Հելենայի ստեղ ինչ էր կան։ Ես էլ ստեղի ոտորդ ես ոն ալավ, դա է։ Դա իմ, ես մենակ է ծաղին դեմ եք ալուզում։ Մենակ է ծաղին դեմ ես ուզում, այս այն ռոզգի կարում ծաղին է ուզում։ Թիթերը։ Դա ձեր վերջնական պատասխանն է։ Ես վախենում թիթերի չակալն է։ Աստղիկի կողքի թիթերը, չէ՞։ Ստեղից էլ դուրս եկա, ուշադիր չէի եղել ընկելեի մտարելով ու ականջողի տակ գրված էր, որ չկա այդ ականջողից խանութում։ Մի խոսքով այս պահին չկար, որը որ ինքը ուզում էր դրանից չկար։ Իջնում ենք ամենաառաջին խանութը, որտեղ որ մտնանք, երևի այնտեղ կծակենք։ Ինձ վերջը։ Ջան։ Հա, մի քիչ։ Շատ։ Սկիզբ չի ցավալու այդ բահին։ Ես որ հիշում եմ, իմը որ ցակեցի, որ ես չխկարեցի, բավջե չցավաց։ Ո՞նց ես քեզ զգում։ Լավ։ Հա։ Ինձ։ Ես ընտրել եմ։ Ընտրել ես։ Հա։ Չես փոշմանել, օպրիմ աղջիկը։ Ընտրել է գալիշը սականջողերը, երկու հատ։ Հիմա գնացել են, տեսնեն, որ մեկը կա, այնի կբերեն։ Չէ՞։ Ռոզվի ծաղի կա ընտրել։ Հա։ Ուրախ ես։ Ռոզվի ծաղի կա ականջողեր կունենաս, չէ՞։ Ոտնել լեզնի, հետ է ծաղելու է։ Հա։ Ստեղը։ Կարո՞ղ պիտի կանք ստեղ նստենք, որ ծակեն։ Ու այն էլ մենք նայի հայլու մեջ։ Որ ոչ մեկ չխանգարի։ Հա։ Ասում աստեղ լստեք, սպասեք, մինչև ծակողը գա։ Չէ, ստեղը լստեք։ Հա, դու գտա ես այդ ստեղ։ Ես եմ վիդեո կանեմ, որ հետո տեսնես, հա։ Հվա։ Հա, մաքրում ա։ Հալա, լեղ պրիցի ամ։ Նկարում ագնիչով, որ տեսնենք, թե որտեղ է ծակելը։ Ուրա դե մա։ Ուրիս ալա բուն։ Ես ուզեմի լը պտի ռոզ եվ եմ հետում էր ախրավոյ։ Ուրա դե մա։ Ah. Alors, mets-toi bien assise au fond. Au fond de la chaise. Mais tu sauves un an, on va venir un camis pour lui-même. Bien assise au fond. Hop. Ah. Voilà. Hop. Tu fais bien droite et tu regardes droit devant toi. C'est moi qui compte. D'accord. Juste ça, c'est pas des choses. Ça hache pour une mec, elle finit avec. 1, 2, 3. Et voilà! Ça va? Oui! Trop belle, hein? Ça va? Ah, bah c'est très bien! Regarde sur le miroir, regarde, c'est un miroir juste là! Waouh! Pour la rentrée, hein, ça va être beau, hein? Ça fait voir, on va les remettre un tout petit peu. Hop, voilà. Ok, chouette. T'es contente? Sinon, ça va aller à ta pour la fesse? Կարող եք շնորհավորի դարձել, վերջացինք, հիմա գնենք խաղալիքի խանութ, չէ՞։ Հա, հետո այդ պահպանա ուտելու։ Հետո այդ պահպանա ուտելու։ Հետ էլ պետ չի քեզ։ Չէ։ Օգնեց քեզ ծակելու ժամանակ։ Թե չէ։ Օգնեց։ Օգնեց։
laver le bébé le ink. That's it. Sunt maser în străzi, arant ingluhneri, șorere, accesoare, amene că ca lumea. Când s-a văzut avem. Mi-aș am tange veluțe, amene că sira ne hava che. Ele vi ceasă pa obo, va afsen că cușa che. Երևի մի ժամ Lego-ի խանութում էինք, մանկության գտնեինք, ընկեր ինչպես հասկացաք, ես ասից բարձրանանք։ Հիմա գնանք ուրիշ կաղարիքի խանութ։ Ouais, bravo, c'est pas mal. Tu es bien en tout cas. Merci monsieur. Bravo! Yes. Eh ben, t'es une vraie championne. T'es la plus jeune fille à avoir réussi. Oh, pas mal. Merci. Très bonne visite. Merci. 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 Ha, Dia. De pisica e mai Dia. Că și go. Ha, păi te duci. Așa că mă lavă. Da, mă doia? Nu, poate. Ես մի հագիլոզի վելու եմ տեսել։ Հանդարի կնան ծուստը։ Մի հագիլոզի։ Կսակ։ Ուրա։ Ես։ Նավնա։ Հա։ Մի հագիլոզի։ Allez, vas-y toi. Je partir tout de suite. Tu as l'air plein taxi. Je t'ai fait une taxi par exemple. Իսկ եթե ընթացքում գալիս էիր այդ թերմիկը վերջացրեց, ապրես, շատ սիրուն է։ Լավն է։ Այս անդից էլ պրծանք, մի հատ էլ մտնում ենք ուրիշ խանութ ու երևի թե գնանք արդեն ուտելու, գնանք պաղպաղակ ուտելու հետո, հա։ Զգուշ արա, որովհետև Տիրանը երեք ակով ա հիմա։ Տեսնենք մեծացել ես թե չէ։ Դավնա։ Հա, ստացվում ա։ Ոչ ես ընգնի։ Ջարդը փշոր ես։ Արդեն կարում ես, կարանք ետ է արնենք։ Մեծ արնեն, կվելու արնեն։ Չի դես։ Հայ, սես չպտի քայլես, պիտի հայսին ծանես, սղած գետնի վրա։ Եկել, եկել, ենք մեզ էլ նասկի վերցնենք։ Տեսնեմ, հլը թեքվի։ Գայ։ Ոյ, շատ սիրուն է։
2000 years later. Եկաք Մակդո ժողովուրդ, ինչպես միշտ մարդաշատա, գիտեք ես Մակդոնալդս առհասարակ չեմ սիրում, բայց ստեղ կա մի հատ բուրգեր, որ եթե կա ստեղ ինչ-որ ուտելու բան, այդ է բուրգերն է ու պաղպաղատը, հավանաբար, հիսա որ բերեմ, ցույց կտամ։ Այս բուրգերի մասին է խոսքը, 280 է հենց կոչվում, իրոք շատ համուրը, որ կծում ես, ես թվում է, թե 100% մսի ես ոտ է տեսում, չգիտեմ ոնց էլ անում, որ հենց մսի համակար, բայց ոնց որ աշխարի ամենամարդուր առանց հավելումների, ես լորջ եմ ասում։ Հացնել ահամով, ու տարբերվում ամնացած բուրգերների հացերից, ներսում երկու տեսակի բուրգերա, ներքևում սպիտակա, վերևում դեղին, նոլի, միսը, ուշտով եթե լինեք մատերում, միայն սարաշեք կործեն, տեսքս։ Ստեղեցել պրծան, երան կշտացանք ու ընթացքում նաև հասկացանք, որ առաջին անգամ ենք երեքով Մակդոյում հասուտում, ամեն անգամ գալիս ենք, բայց հիմնական ես չեմ ուտում ոչ մի անգամ, ես ուզում իրանք են ուտում, կամ ուզում ենք մենակ գայուշն ուտում, այս անգամ վերջապես երեքով հաց կերանք, երեքս էլ սոված էինք, հիմա պրծանք, արդեն գնում ենք տուն, թերմոլում անելու բան չունենք, ինչ որ անելու էինք, առանք, ջան, գայուշ ենք, էլա ույգույ մկնիկի օրը, լավ կերելա, հիմա էլ նայմա դերմար փորը կլորացելա, ասպակնակ տում մարձանք անենք։ Վերջ, պապարագել վերջեցինք ու արդեն ուղևորվում ենք դեպի տում։ Նորից ողջույն սիրելիներս, այսօր օրը 2-7 է, ակաշները ծակելուց հետո անցել է 1-2 օր, երկրորդ օրն է, եկա ասեմ, որ ծակելուց հետո ոչ մի տեսակի խնդիր չենք ունեցել, ոչ մի ցավ չի եղել, ոչ ծակելու այդ բուն ընթացքում, ոչ դրանից հետո, ամեն ինչ անցնում է շատ լավ, գայուշիկը իրան զգում է լավ, ուրախը, չգիտեմ ինչի համար է իր մեջ տենց տպավորվել, որ պետք է հետո ինչ-որ ցավեր լինեն։ Ես հիշում եմ, իմ ականջները երբ ծակեցինք առաջին անգամ, ես արդեն բավականին մեծ էի, լավ հիշում եմ, որ այդ պահին ընդհանրապես չցավաց, բայց դրանից հետո հաջորդ օրերին չէի հիշում, ինչ էր եղել, ոնց էր եղել, ու մենակ իմ մեջ տպավորվել էր այն, որ մի քանի տարի հետո, երբ որ երկրորդ անցկարեցի արդեն ականջներից մեկի վրա, չգիտեմ ինչի համար էի որոշել երկրորդ ականջով կախել, որովհետև այս մի ականջողը շատ եմ կախում, երկրորդն էլ էի ծակել, ու այդ երկրորդը ինձ այնքան տանջեց, այնքան չարչարեց, ու այդ ցավոտ անկում գիշերների արդյունքում իմ մեջ տպավորվել էր հենց այդ իմ փորձը ականջ ծակելու, որ սարսափելի ցավոտ էր, բորբոքվել էր, ու ես ի վերջո հանեցի, ասացի գնա գրողից օծենք, պետք չի երկրորդ ականջով, ու այդպես հանեցի, լավացավ, փակվեց, կայուշիկի դեպքում ամեն ինչ անցավ շատ լավ, ինքը շատ ուրախը, ոչ մի բողոքներ չունի, ընդամենը օրը 2 անգամ, առավոտյան ու երեկոյան մի հատ հակաբակտերիալ ենք խչում ականջներին, որպեսզի չբորբոքվի։ Ի վերջո արծաթի ականջով ծակեցինք, ի դեպ, չեմ հիշում ասեցի թե չէ, բայց ինքը ոսկու տեսականուց չհավանեց ոչ մի բան, ինչ էլ որ հավանեց չկար, հետևաբար կանգնեցինք այս արծաթի ականջողերի վրա, ես մտածում եի ավելի ապահով կլինի, եթե ոսկեով ծակենք առաջինը, բայց փաստորեն ոչ մի խնդիր չեղավ։ Այդպես հիմա օրը 2-7 է, մտնում ենք խանութ առևտրի, առավոտ շուտ դուրս ենք եկել, ինտենսիվ առևտուր ենք անում, քանի որ Տիկոն աշխատանքի չի, ես էլ տանն եմ այսօր, վաղվանից դասերը սկսում են, այդպես առաջին խանութից առևտուրը արեցինք, Տիկոն տարավ տուն, հիմա մենք սայլակ վերցնենք, մտնենք Կյախուր միասին, մինչև ինքը հետ գա։ Այսօր մի քիչ մակարոններ եմ վերցնենք, որովհետև չունենք ընդհանրապես տանը, սպագետի գարիշի պատվերով։ Մեր միշել, եվ երևի վերջաս կանը մի ահակի ժամանակ հետ կամեզ, մի ադել բրինձ գինանք վերցնենք։ Այս բրինձը շատ համով է, կամբոջայից շատ անուշ հոտով համով բրինձը։
Ընդհանրապես այս ասիական բառն է, բրինձները լավն են։ Այս գրաֆիկների սիրահարներին իրանց գրաֆիկներից սենց համով թախճավենիքն է։ Եկա այս հացերի բաժին, որ գայլցին տենց բուլկի, մուլկի, սենդվիչի հաց առնեմ արդեն դասի գնալու համար, հետո հասկացա, որ շուտ եմ, ավելի լավ մի ուշ շաբաթ առնեմ, որ թարմ լինի, այսպես թե այնպես այս շաբաթ երկու օր ընդամենը գնալու պետք չի գա։ Պանիր, եկել եմ նորից վերցնեմ այս միքսայի միցիլիար ջուրը, ընտիրություն էր, ուղղակի շատ շատ լավն էր, եթե չեք փորձել, կարող եք փորձել, ես առաջին անգամ փորձեցի ու հիացած եմ ուղղակի, բայց այս ապլիկատորը շատ բարդն է, դրա համար տեսա, որ այս ձևն էլ կա, այս մի տեսակը ավելի հարմար կլինի, որովհետև այս ձևով միցիլիարը ընդհանրապես հարմար չի օգտագործել, հետո լիքը կորուստ է լինում, այս մեկը մի քիչ թանկ է, բայց ավելի հարմար կլինի ու ավելի երկար օգտագործեմ։ Շատ հաճելի է, երբ որ դեմքը մաքրում ես, նախ շատ լավ մաքրում ա ու երկրորդը ինքը շատ նուրբ ա, այնպիսի տպավորություն ա, որ սենց հենց նոր թարմ սարքած վարդաջրով դեմքը մաքրում ես, ուղղակի հիանալի զգացողություն ա, այսպես նուրբ վարդի թերթիկների հոտ ունի ու մի խոսքով ասել ուղղակի ջրով մաքրես, հետո ոչ մի դեմքի ինչ-որ տհալ զգացողություն, ծակծկոց, ոչ մի տենց բան չի լինում, շատ նուրբ ա ու շատ լավ մաքրում ա, այնպես որ կարող եք փորձել։ Մեր մշտական կլասիկ օճառ, հիշում եք այս ժելեները, որ մի ժամանակ ահավոր մոտա էր ու բոլորը կսում էին իրանց գլխին։ Հիմա ամեն անգամ, որ խանութում տեսնում եմ, այս մանկություն եմ հիշում, ինչքան էի առնում ու կսում գլխիս, ոչ էի կապում ու սենց ձիկ կսում էր, որ մազեր կողքից դուրս չգար։ Լիդելից մոռացած տուն առնեմ, հիմա էլ ստեղ մանում գալիս ու չեմ գտնում։ Տիկոյի սիրտը այսօր ավոկադո տոստ ա ուզում, մետ լավը ընտրենք, տանենք, սարքենք ու տենք։ Բրոկոլի վերցնենք։ Վայ, բրոկոլի իմանյակ, վերցրեմ։ Բրոկոլի էլ եք անենք, տանենք տուն։ Համոթաց ավոկադո տոստի համար, ես գիտեմ գայ, որ դու տոստն ես ուզել, դուզան կարնենք, վաղը կամ ես օրը, ես ուզել է շուտա։ Ցուցակից մեջ ինչ-որ գրել էի, բոլորը առը հերթով, վերջացրեցինք, հիմա վճարենք ու գնանք տուն արդեր։ Իրասիրած բաները հերթով տեղատոնք Մենք հասանք տուն, առևտուրը լցրեցի ստեղ, հիմա արագ դասավորեմ ու նախաճաշ սարքեմ, արդեն ժամն ա մոտ են մուտելու, ինձ թվում ա գրեթե ամեն ինչ ցույց տվեցի խանութում, այստեղ մի քանի միրգ բանջարեղեն, կարտոֆիլ, կարմիր սող, բրոկոլի գայուշի սիրած, խնձոր, այստեղ լոլի կա, վարունգ, սամիթ, ավոկադո, բանան, նեկտար, մեր սիրած մրգերից են, մակարոնեղենից տեսակ, մի քանի տեսակի, պլյուս բրինձ, ձու, սրանք տիկոն ա շատ սիրում, հարմար արագ պատրաստվող բաներ են, որ ես տանը չլինեմ, իրենք սարքեն ուտեն, կարագ, մի լիտրանոց փոքր տոպրակներ, այսպիսի քաղցրավենիքներ հիմա սուրճ խմելու համար, հաց, շատ համով, վիչինա, այս մասում կաթնամթերքից մածուն, թթվասեր, պանիրներ, կրեմ պանիրներ, այնտեղ մի հատ տոնձու կա, այսպիսի համով քաղցրավենիք էլի, այստեղ արդեն հիգիենայի պարագաներ, շամպուն, բալզամ, նուտելաներ, զեղջեր երկրորդի վրա 50% միանգամից երկու հատ վերցրինք, մի տարիք ուտենք սուրճ, մի խոսքով սեղանի շորեր, այսքան բան, համեմատած մեր նախկին առևտուրների բավականին փոքր առևտուր ու այս ամբողջի համար վճարեցինք կլոր 100 եվրո ուղիղ։ Քանի որ գայուշը արդեն նախաճաշել էր խանութ գնալուց առաջ, ինքը հիմա կվայելի իր նուտելայով տոստը, հրաշալի հոտ ունի, չգիտեմ ինչի համար գժվում եմ ես ես թարմ հացով նուտելայի հոտի համար, ոչ միայն նուտելայի հոտը, այլ ես հացի հոտն էլ, որ միանումա դրան մի հատ հրաշքա ստացվում։ Հել հոտ քաշի տեսանշոտ ա գալի։
որովհետև նախաճաշի ժամը փաստորեն արդեն վաղուց անցել է։ Կերանք վերջացրին, առևտուրը դասավորեցի դարակի մեջ, այս ամենավերևում միշտ պահածոներն էի դասավորում, բայց քանի որ վերջերս որպես այդպիսին պահածոեր չեն գառնում, մի քիչ դատարկ է այդտեղ, չգիտեմ ինչի։ Այս հատվածում ալյուր, չգիտեմ, հատիկեղեն, մակարոնեղեն, քաղցրավենիք, այդպիսի բաներն են, այստեղ հիգիենայի պարագաներն են, ներքևում արդեն փոշի։